Սիրելի ընկերներ, AGQ Project-ի հերթական նախագիծն է։ Այս նախագծում մեր պատվիրատուների կողմից կարճ տեխնիկական հանձնարարություն հետևյալի մասին, որպեսզի մենք կարողանանք տանիքից ջրահեռացման, օդափոխության եւ կոյուղու գծերի մոնտաժը կատարենք, իջնելով մինչեւ սեպտիկ կայաններ, ահա, եւ ջրահեռացման հորը։ Հիմա այստեղից կարող ենք անցնել եւ ցույց տամ ինչ աշխատանք է կատարվել։ Սա դիտահորն է, այստեղ ջրահեռացման խողովակների գիծն է միացած։ Սա սեպտիկ կայանն է։ Այստեղ սեպտիկ կայանի գիծն է միացված։ Այստեղ նկուղային հարկն է, մինուսավոյ, այսպես ասած։ Այստեղ կատարվել է հետևյալ աշխատանքը։ Տանիքից իջացվել է օդափոխության գիծը, ջրահեռացման եւ կոյուղու խողովակների մոնտաժման աշխատանքն է կատարվել, ահա, եւ հետևյալ մոնտաժային աշխատանքը, որը որ իրականացվել է AGQ Project-ի մասնագետների կողմից։ Հիմա բարձրանում ենք առաջի հարկ բնակելի։ Այստեղ տանիքից իջացվել է նշվածս խողովակների օդափոխության, ջրահեռացման եւ կոյուղու։ Այստեղ ներքևից դուրս եկել կոյուղու խողովակաշարը եւ այս կողմը։ Երևի փոքր սխալ են հաստատված, բայց դա շտկվող հարց է։ Բարձրանանք վերևի հարկ։ Սա անհանգստն է, որտեղից արդեն բարձրանում է դեպի տանիք։ Սիրելի ընկերներ, AGQ Project-ը ընդունում է ջրահեռացման, ջրամատակարարման, ջեռուցման եւ սանտեխնիկայի մոնտաժման նախագծման պատվերներ։ Սիրով կսպասենք ձեր արձագանքներին։